Ես լցնում եմ մի քիչ նուշի կաթ, մի քիչ շատ լցնեմ, շատ սարքեմ, թող բոլորը խմեն։ Ես անպայման լցնում եմ քունջութ, սա շատ լավ է ոսկրային մեր համակարգին, նաև կալցիում է, բոլոր օգտակար նյութերով եւ այլն, որ դու լավ պարես, որ քո Սպարտակը վայելենք մինչեւ վերջ։ Շատ պետք չի, որ շատ չթանձրանա, եւ քունջութը ունի մի քիչ յուրահատուկ սպეციფიկ համ, որը կարող է շատ չափազանց ակտիվ լինել, եւ իհարկե սովորական հայկական բանան։ Հայաստանում են աճեցրել։ Ո՞ր, ամեն ինչը։ Քունջութը, նուշի կաթը, ամեն բան։ Հիմա ես ձեզ ասեմ մի բան, քունջութը ջրի հետ խառնած, բլենդով անցկացրած, հիանալի կաթ է ստացվում եւ իսկապես առավոտյան նաև երեխաներին կարող եք տալ։ Ռուբ, ես ինչու եմ այս հյութը սիրում, ասա։ Ինչու։ Նայ, ես նախաճաշող չեմ առավոտները։ Իսկ այս տարբերակում մենք ունենում ենք հնարավորություն սննդարար ուտելիք ունենալու, օգտակար, սննդարար, հագեցնող ու միևնույն ժամանակ չես ծանրանում, բայց քո օրգանիզմը աշխատում է, ստանում է իր էներգիան ու ամեն ինչ ընտիր ընթանում է։